Amakar. Բայ Արդյոք դա գիտականորեն հնարավոր է։ Այսօր խոսելու ենք այն ամենի մասին, ինչ տեղի ունեցավ 3 կամ այդ process-ը, որ սկսվեց 3 եւ դեռ շարունակվել է։ Երեկվան սկսած Facebook-ում հոդվածների տակ անթա տարբեր ձևի կոմենտներ ու հարցեր են հնչում։ Ինչ եղավ, ինչու ապամոնտաժում տեղի չունեցավ եւ նման կարգի հարցեր, ու կարևոր ենք համարում, որ հասկանանք, թե ինչ գործընթացի մեջ ենք մենք հիմա, ինչեր եղան 3 եւ ինչպես է զարգանալու այս ամեն ինչը, որտեղ մենք մաս ենք կազմում այս process-ին։ Ուրեմն խոսել եմ Անվեր Սարգսյանով, ապամոնտաժող նախաձեռնող խմբի անդամ է։ Բարև ձեզ բոլորին։ Բազմատիպ հարցեր կան, մենք այսօր շփվում ենք եւ իսկապես բոլորս փորձում ենք հասկանալ, ինչ է կատարվում այստեղ։ Մենք խոսում ենք ոստիկանների հետ, ակտիվիստների հետ, ժողովրդի, տարբեր կարծիքներ կա, Facebook-ում հետաքրքիր հարցեր կա։ Իվերչո ուր է տանում այս պրոցեսը, ինչքանով է դա համապատասխանում մեր նպատակներին եւ ընդհանրապես մեր նպատակները որն են։ Հիշում եմ 3 մեր հարգելի ոստիկաների սպաներից մեկը, ինչ-որ մի պահի ըստ երևույթին, երբ որ արդեն նյարդերը տեղին են տվել, ասեց, «Էս ինչ շոու է»։ Ես ասեցի, «Որտեղ եք դուք տեսնում շոու»։ Եթե շոու է, եթե մենք ման ենք գալիս տեղից, ինչու եք գալիս մեր հետևից, կաղնեք, գնացեք ձեր գործերին»։ Մարդիկ այդ հարցի պատասխանը չունեն եւ իրենց կարելի է հասկանալ, որովհետեւ իրենք նույնպես չեն կարող հասկանալ։ Բայց չէ՞ որ մեր նպատակները պարզ ու հստակ են։ Մենք ուզում ենք, որ այս տարածքը ազատվի, վերադարձվի մեզ, բարեկարգվի, եւ մենք օգտագործենք ճիշտն այն, ոնց որ մենք ենք ցանկանում։ Պարզ, հստակ մի նպատակ։ Չեն ուզում դա անեն իշխանությունները։ Ես էլ նույնպես պարզ է, չեն ուզում, տեսնում եք։ Այսօր ինձ ասացին, որ մեծ խնդիրներ կան, ոստիկաներ չկա տարբեր տեղերում, քաղաքում, բայց չգիտես ինչու, մի բատանոն ոստիկան աստե կանած։ Երեկն էլ պարզվեց, երբ որ երեխաները փորձում էին վրանը դնեն, ուրիշ պատժի զորքեր հայտնվեցին, պարզվեց այստեղ իրանք էլ կան։ Ինչ է պատահել այդ մարդկանց, այս է խնդիրը։ Հիմա որտեղ ծնվեց բրիգադի գաղափարը։ Նույնպես շատ պարզ, մենք հոգնել ենք այս ամեն ինչից, պահանջելուց, չգիտեմ ումից, խնդրելուց, որ տերերը գան, ռոպե մեկ պաստատղթեր են դուրս գալիս, թե մասնավոր սեփականություն է սա։ Այդ ոնց է հանրային ազգին, այգին դառել մասնավոր սեփականության վայր։ Ինչ ասես, ասում են մարդիկ։ Եվ խորը թքած ունեն բոլորի վրա։ Հարյուրավոր մարդիկ բաղված են այդ հարցով եւ որոշել են մկան կատվի խաղեր խաղան։ Շատ բնական է, չէ՞, որ ի վերջո պետք է թարգել ընդհանրապես որևէ մեկից ոչ մի բան, խնդրել, հասկանալ, որ եթե մի բանը քոնն է, եւ դա ոչ ոք չի ժխտում, ոչ ոք Հայաստանում չի ժխտում, որ սա հանրային այգ է, դրան պետք է այդ այգի վերցնել։ Ինչ մի բարդ բան կա, գնում վերցնում եք այդ այգին, ինչու պիտի պահանջենք, բողոքենք, խնդրենք, դատավարություններ դիմենք, գնում ու վերցնում ենք։ Բայց բնական է, մենք լավ հասկանում ենք, որ վերցնելը շատ դժվար է։ Հենց մեզ ոչ ոք չի վերցնելու, մեզ դա։ Մանավանդ մենք գիտեք այս երկիրը ինչ երկիր է, ովքեր են ստեղ տիրացրել, ինչ է նշանակում մասնավոր սեփականություն Հայաստանում, սեփականատերները իրենք էլ չեն հասկանում։ Այս տները մեկը սկսում է, մյուսը տիրանում է,
Երորդն է խլում է ձեռից այս սկրին։ Սա է Հայաստանը, հասկանում եք, այստեղ ոչ ոք սեփականություն չունի։ Սեփականությունը համակարգինն է։ Մարդիկ, որոնք սովետական միությունում ապրել են եւ հիշում են, այն ժամանակ կոմունիստական կուսակցություն կար եւ ասվում էր, որ մասնավոր սեփականություն չկա, սեփականությունը պետությանն է։ Այսինքն սեփականությունը ոչ մեկինն է, ռեժիմինն է։ Ով որ այնտեղից թռնում էր, մնում էր առանց սեփականություն, ոչ մեկինը։ Հայաստանում ամեն ինչ մնացել է նույնը, սեփականությունը ռեժիմինն է։ Եթե դուք ցուցակներով այնտեղ եք, դուք սեփականությունը օգտագործում եք, հենց դուք այնտեղից թռնում եք ցուցակներից, ձեր սեփականությունը հետը թռնում է։ Դրա համար բոլորը հիմա ինչով են զբաղված։ Մենք ուզենք մեր այգին վերադարձնենք մեզ, բայց ցուցակագրում է ամբողջ Հայաստանը ինչ-որ ցուցակներ։ Որտեղ բոլորը հասկանում են, ցուցակից դուրս ես, սեփականություն չունես։ Ուտենց էլ շարունակում են մարդիկ, բայց ստեղ այն մարդիկ են, որոնք այդպես չեն մտածում։ Բնականով, որովհետև նման մարդիկ ստեղ չեն գալիս, գալիս են ի՞նչ անեն։ Իրանց այս սեփականությունը պետք չի, որը հանրային է։ Բայց մեզ պետք է, որովհետև սա է մեր սեփականությունը, մենք ուրիշ չունենք և գուցե չենք էլ ուզում։ Ուզում եք սա լինի մեր սեփականությունը։ Եվ պիտի կարողանանք վերցնենք, այս սա է ամենաբարդ խնդիրը։ Ո՞նց անենք, որ այս սեփականությունը վերցնենք։ Չէ՞ որ բոլորս հասկանում ենք, որ խնդիրը այս այգին չէ, և խնդիրը այս բուտիկները չեն։ Խնդիրը լրիվ ուրիշ է։ Հասարակության մի հատված գործող ռեժիմի պահանջ է ներկայացրել վերադարձնել իրենց սեփականությունը, հայտարարելով, որ այս սեփականության տերը մենք ենք։ Քանի փաստաթուղթ է դուրս եկել տարբեր ակցիաներից, ամենտեղ գրած է նույնը. ձեր արածը ոտնձգություն է մասնավոր սեփականության դեմ։ Այսինքն դուք հասարակություն ոտնձգություն եք անում ռեժիմի սեփականության դեմ։ Դրա համար դուք կարող եք պարտվել։ Եղել են թղթեր, կլինեն թղթեր, հազարումի բան կլինի գրած, բայց այս նախադասությունը բոլոր թղթերում կրկնվում է և կրկնվելու է, որ դուք սեփականություն չունեք, սեփականությունը ունի ռեժիմը։ Դրա համար մենք հասկանում ենք, որ սա շատ բարդ խնդիր է, շատ բարդ խնդիր։ Այսինքն, եթե Երևանի հասարակությունը կարողանա այս սեփականությունը վերադարձնել իրեն, ես չգիտեմ ինչ կկատարվի այս ռեժիմի հետ։ Եվ դրա համար այստեղ կանգնած են այսքան զորքեր։ Երեք դուք տեսել եք ինչքան էր կանգնած։ Եթե այսօր ես մոտենայի, մի հատ եմ բաներս կտրեի բարակ, այստեղ նույնպես կներ 500 զինվոր։ Բայց մենք որոշել ենք, որ այսօր մենք կփորձենք հասկանալ ինչ է կատարվում, սա շատ ավելի կարևոր է մեզ համար, որովհետև ցանկացած պահի մենք կարող ենք ստիպել, որ ռեժիմը այստեղ բերի 1000 զինվոր կանգնեցնի։ Ես երեք իզուր չեմ ասել, որ մենք ձեզ կստիպեք այստեղ հարյուրավոր զինվորներ պահել, այնքան, մինչև դուք չհասկանաք, որ այս սեփականությունը նման ձևով հնարավոր չի պահել։ Բայց դե բնական է, ռեժիմը հույսեր է պահում և պահելու է, որովհետև ռեժիմը հասկանում է, որ հարցը երկու բուտիկը չէ, նույնպես հասկանում է, նա հասկանում է, որ մի բուտիկ տվեց, հետը տալիս է ամեն ինչ։ Թվում է, թե անլուծելի խնդիր է, դժվար խնդիր է, չեմ ասի, բայց անլուծելի չի, անլուծելի չի, որովհետև մենք ունենք փորձ ուրիշ հասարակությունների, ուրիշ պետությունների, ուսումնասիրել ենք, իմացել ենք, որտեղ հասարակությունները տարբեր ժամանակահատվածում կանգնած էին նման խնդիրների առաջ և հաջողացրել են, գիտեք, կարողացել են դա անել։ Մեզ հետաքրել է, ո՞նց են նրանք արել։ Պարզվել է շատ պարզ, այնքան պարզ, որ ուղղակի կզարմանանք։ Նրանք ընդամենը
անզեն դկլոր ոնց որ մենք։ Բայց շատ ճիշտ ճանապարով գնացել վերցրել են իրենց։ Իրենց նստացրել են բանտ, գրակել են, դեցել են, չպրկել, ոչ մի բան։ Եվ դրա համար մենք էլ ենք որոշել, որ ինչ թաքցնելու բան ունենք։ Գրել ենք Հայաստանի ներքին գործերի նախարարի, որ մենք գնում ենք մեր այգին ազատենք անօրինական աղբից։ Անօրինական աղբը մեզ համար կարող է ուրիշների համար մեծ արժեք է ներկայացնում, այս բուտիկները մեզ համար չի ներկայացնում։ Մեզ չեն ասել ովքեր են սեփականատերերը, բայց ինչ-որ իրենց թղթերից ելնելով ասել են քաղաքապետարանի հետ կապված է, նամակ ենք ուղարկել այդ հիմնարկը կենտրոն կանաչապատում ու ասել եք եկեք ձեր աղբը տարեք, մեքենաները բերեք, մենք կապավման տարեք, դուք կտանեք։ Իրենք ուղարկեցին ուրիշ մեքենաներ, սկսեցին քանդել մեր եղած այգիները, դուք տեսաք, չէ՞։ Այ քանդեցին, մենք ստեղ հարցեր էինք դնում, ոստիկաններին ասում էինք գնացեք ստեղ, դուք անօրինական գործունեությամբ եք զբաղված, իրենք էլ եկեց ստեղ քանդել։ Այսինքն դրանով ցույց են տվել, որ դուք մեզ համար կես կոպեկ արժեք չունեք, մեզ եղած այգիները կքանդեք, հիմա բոլորս տեսնում ենք։ Կքանդեն ու մի քանի տարի չեն սարքի, բնական է, չէ՞։ Հիմա մենք ինչ պետք է անենք։ Դե մենք էլ արդեն մտածում ենք ինչ անենք։ Սերյան, այդ կոմատի ինչ ինստրումենտ է, կտաս ինձ։ Այս ամենափոքրիկ գործիքներից մեկն է, որը մեր բաների մոտ է։ Ինձ մոտ էլ կար, տվել են բաներ, երեք մոտս։ Ցանկացած տեղ մարդու ձեռքին, եթե կոնֆլիկտային վիճակ է, սա կոչվում է սառը զենք։ Սա հերիք է, որ մարդ նստի բան։ Երեք և եսով, ես ոստիկաններին ասել եմ, մեր հարգելի սպաների, և շատ լավ է, որ իրանք այստեղ եմ, ասել եմ իմ ձեռքին ասա, դեմ դիմաց, վերցրեք, իրանք չեն վերցնում։ Ինչու չեն վերցնում։ Որտեւ իրանք չեն կարող սա վերցնել իմ ձեռքից։ Եթե կարողանային, ես տեղ նստած չէի լինի, սա իմ ձեռքին չէր լինի։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ են մարդիկ, որոնք եկել են պահանջել, գիտեն ոնց վերցնեն։ Իհարկե, մենք գիտենք ոնց վերցնենք մեր այգին, բայց ոստիկանները դեռ չգիտեն ոնց վերցնեն սա մեր ձեռքին։ Մտածում են, հա, գրանցում են, տեսնում եք, պիտի գնան ուսումնասիրեն, եւ ուրախ եմ, ես իրենց համար եմ խոսում։ Շատ բաց, մենք ոչ մի թաքցնելու բան չունենք, թող մի ոստիկան գա իմ ձեռքից սա վերցնի։ Տեսնում եք, կյանքը ոնց է։ Համապատասխան։ Համապատասխան։ Մենք շարունակելու ենք այս գործը, մենք բոլորս ուսումնասիրելու ենք, սովորելու ենք, ոնց են պայքարում, և իրենք հասնելու են մեզ, կանչելու են, խնդրեն, մաքրեն, ուտան մեզ։ Ինչքան շուտ դա անենք, այնքան լավ։ Ուշ լինի, ավելի շատ մարդիկ գիտակցեն սա։ Երեկ մենք ընտանի մի քանի 100 մարդ էինք այստեղ, թերթերը գրել են, որ ոստիկանները մի քանի անգամ շատ էին մեզնից, և դա հաճելի է, որովհետև լինում են միտինգներ 10,000, ասենք 100 ոստիկան է, այնտեղ ոչ մի բան չկա, չէ, մարդիկ խոսում են, բայց ստեղ բոլորն են ոստացել, որ տերերը եկել են, իրանց սեփականությունը վերցնեն, ուրիշ ոչ մի բան։ Հիմա շատ հետաքրքիր բաներ են կատարվել այստեղ, երեք, և ովքեր մինչև ուշ երեկոյան եղել են, ուղղակի դրվակ են պատմում, որ տեսնենք ինչքան լուրջ են մարդիկ վերաբերվում։ Դեպի երեկոյան անձրև էր, շատ ահավոր անձրև չէր վերջանում, և պետք էր վրան դնել, որովհետև երեխաները հայտարարել են նստածույց, և պիտի մնա այնտեղ։
ժամանակին մարդու իրավունքների պաշտպանը հայտարել է, որ դա մեր իրավունքն է։ Երբ որ մենք սկսել ենք այս գործը ապամոնտաժելու, բնական է մարդու իրավունքների պաշտպանը չէր կարող հասկանալ, սա ինչ է։ Ավտոմատ կամ իրան ասել են կամ ինքն է որոշել, որ մեր գործունեությունը անօրինական է, նախորոք։ Ասել են նման մի բան ու թաքնվել։ Սակայն պետք էր, որ այդ մարդը գարստե, որովհետև ոստիկանները չէին Այսինքն մեզ պետք էր, որ մարդու իրավունքի պաշտպանը գա այստեղ, որ ոստիկաններին ասեր, որ սա այդ վրանը դնելը երիտասարդների իրավունքն է, որովհետև անձրև է գալիս։ Բայց այն մարդը ասաց, որ նախորդ ասել, որ չի գաստը։ Ընդհանրապես, այն դուքով եք որ գալ։ Մանավանդ, երբ որ նման հայտարարություն արել, որ իհարկե մեր դուք չեք կարող գալ, այս մյուս հայտարարությունը մեր գործնական մասին բրիգադի։ Բայց կյանքը ինչ ցույց տվեց։ Կարծեմ Եղիանա զանգի, թե ով վանգի զանգեց։ Եվ միանգամից այդ մարդը եկավ ստեղ։ Եկավ այստեղ և ոստիկանապետին ասեց, թե ինչ գիտեմ, ասեց պատասխանատուին, ասեց, որ դա երեխաների իրավունքն է։ Երեխաները ասեն, եթե մեր իրավունքն է, ուրեմն արի դու մեզ հետ դիր այդ վրանը, որովհետև չի թողում ոստիկանը, սպան չի թողում։ Ինչ կատարվեց երիտասարդների հետ մարդ իրավունքի պաշտպանը, գնաց այնտեղ վրանը տեղադրել և իր դեմ ուղարկվեց զորք, կարմիր բերետավոր։ Ինչ է կատարում այս երկը, ասնում եք ինչ է կատարում։ Այսինքն դա այն վիճակն է, որ Հայաստանի գործող ռեժիմը արդեն ինքն էլ չի հասկանում, ինչ անի, այսինքն սկիզբն է։ Հերիք էր 100-200 մարդ կաղնեն, ասեմ մեր է տվեք ինձ, ռեժումում սկսում են պրոցեսներ, որ պաշտոնյաները իրենք էլ չեն կարող հասկանել, ճիշտը որն է, սխալը որն է, ասնում եք։ Հիմա դա իրանց գործն է, մենք պիտի շարունակենք, գիտակցաբար, հասկանալով, որ սա մի ցինք չէ, դա ընտրություններ չեն, դա ուրիշ բան է, ուրիշ քաղաքական պրոցես է, սա իսկապես լուրջ խնդիր է, և ամեն մեկը, ովքեր գալիս են այստեղ, պիտի հասկանան, որ իրենք դրել են սկիզբը վերադարձնել իրենց երկիրը։ Հեսա, դու մեր դե դժվար է, բայց տեսնում եք, որ կարելի է, եթե կարելի է, պետք է դիմա, չվախենալու, վրնենք, կտանենք, կնստացնենք, կսպանեն, մարդի մեկին չեն սպանեն, մարդիկ ընդամենը ընտրություններ էին ուզում, ավել բան չէին ասում, սեփականությունը մեզ տվեք, երկիրը մեզ տվեք, այգին, ասում էին մի կեղծեք, եղան զոհեր, եղան վիրավորներ, եղան կալանավորողներ, տեսեք ամեն ինչ, գորուսներ, արդյունքը որ եղավ, այս մի պարլամենտում եղածներ չենք ունենում, ցուցակներից ելնելով հասկացանք ինչ է կատարվում, ընտրությունների շուրջ ինչ է կատարվում, ամեն ինչ տեսնում ենք ինչ է կատարվում, ոչ մի արդյունք, զոհեր, վիրավորներ, կալանավորողներ, դեթ այդպես է, ավելի ճիշտ հստակ դնել խնդիրները ու վերցնել։ Ինչ կլնի, կլնի մեզ հետ, մեզ էլ մենք էլ դուրս ենք եկել, որ երեխաներ չենք։ Փայլուն հասկանում եք, այս ոստիկաններին կարողա ուրիշ հրաման տան։ Եվ տալու են, եթե մենք թույլ տանք, եթե մենք սխալվենք ու թույլ տանք, ցանկացած հրաման լինելու է, ցանկացած, բայց մենք պիտի թույլ չտանք, եթե կարողանան, անելու են, երբ կարողանան, սա վերցնելու են, բայց չեն կարողան, այս սա է ճանապարհը, որով պիտի գնանք, մենք զենք չենք օգտագործում, մենք անզենենք, մենք չենք ընդունում որևէ որոշում, որ անօրինական է,
մենք չենք ենթարկվում ու չենք ենթարկվելու որևէ անօրենական որոշման։ Մենք ենթարկվում ենք օրենքին։ Մենք գտնում ենք, որ ուժի չկիրառումը ավելի հզոր զենք է, քան ուժը։ Մեր ակառակորդները դա չեն հասկանում, բայց հիմա ոնց որ իրանք էլ են սկսել հասկանալ, որ ավելի լավ է ուժ չկիրառել, քան կիրառել։ Մենք վաղ իրանց կսովորացնենք եւ իրանք էլ կհասկանան եւ մենք կհաղթենք։ Շնորհակալություն։ Այս հարցը ոչ թե ես ինքս եմ տալիս, ցանկալի պարզ է, պարզապես ես ուզում եմ, որ այս հարցը հնչեցնեմ։ Ինչ ոստիկաններից մեկը հարցնում է եւ ասում է, իսկ ինչ վատ բանկաբուծիկներ տեղադրելու մեջ, չէ՞ որ սա աշխատատեղ է տալ, աշխատատեղի հնարավորություն է տալիս ժողովրդին։ Ես փորձեցի նրան որքանով կարողացա բացատրել, թե ինչ է նշանակում բուծիկներում աշխատատեղ դնելը, աշխատատեղ բացելը։ Բայց խնդրում եմ հիմա այդ հարցի պատասխանը ինքդ տուր եւ ավելի խորությամբ տուր, թե որքանով է այդ բուտիկները նպաստում աշխատատեղ բացելու համար ժողովրդին համար։ Բուտիկը ինչ կապ ունի աշխատատեղի հետ։ Հիմա գիտեք ոնց է, ցանկացած մարդ կարող է գա այսպես փող գողանա, բանը 10 հոգու տալ։ Ես ասեմ փող տուր, ինձ ասում կասի, ինչ այդ մարդիկ սոված պիտի մնան, ես իրանց փող եմ տալ։ Սա ինչ կապ ունի այս ամենի չի իրար հետ։ Այս հարցերը անընդհատ գիտեք շփոթում եմ մեզտեղ, տպավորություն է մնում, կարծես թե չգիտեմ։ Կարևորը դա է աշխատատեղ լինի։ Բայց ես ուրիշ աշխատատեղ եմ ունի։ Հիշում եմ մի հերոստատեսության ներկայացիչ էր, անդադ խոսում էր, որ մեր հերոստատությունը այնքան լավն է, եկեք խոսեք, ասեք, եւ ամեն անգամ երբ որ խոսում եք, չեմ իջեր այն անում։ Գերծում էին, կտրում էին, այս այն անում էին այնում, բայց ասում են, չէ՞ որ մենք պատրաստ ենք, դե ոչինչ, սենց է, նենց է։ Բայց ես ասի, ես ուզում եմ իմ սեփական հերոստատեսությունը։ Նախաշեն ոչ թե դու ուզում ես ունենաս, ինչի՞ դա պետք։ Բայց դուք ով եք, որ ունեք։ Դու ասում ես ի՞նչ տարբերություն կա, այս տարբերությունը շատ մեծ է։ Ես ուզում եմ իմ ունենալ ավելի որակյալ, լավ, որ ձերին սպրծնեմ։ Դուք ինձ խանգարում եք, ասում եմ, դե այդ ինչեր է, ո՞նց կարելի է դից։ Այսինքն հասկանում եք, մարդիկ բաժանել են արդեն աշխարհը երկու մասի։ Մեզ կարելի է, դե մենք էլ դες լավություն ենք անում, էլի։ Այդ նման բան կարող է ասել անգամ գիտեք ով։ 5000 վերցնող բաները, մարդիկ, որոնք որ գնում, ասենք բան են տալիս, այդ ինչ են, փող են վերցնում, ձայն են տալիս, չէ՞ տենց ինչ որ երևույթ կա ասում են Հայաստանում։ Հիմա այդ մարդիկ հաճախ ասում է, ձեր ինչ գործն է։ Ո՞ր մարդիկ են, մեր փողը վերցնում, մեր ձայնը մերն է։ Ու ցանկանում ենք, նրան էլ տալիս ենք, սա մեր իրավունքն է։ Էլի կարծես թե գիտեք, հարցի պատասխան չկա, իսկապես էլի մարդ է, իր ձայնն է, ոնց ուզում նենց էլ տալիս է, չէ՞։ Հիմա եթե դուք այդ մարդուն չպատասխանեք, չպատասխանեք, ստացում եմ, որ ինքը ճիշտ է։ Ոնց որ ես մի հարցի էս մարդն ասում, որ աշխատատեղ եմ ցանկում, ինչ եք տպրտում ստեղ։ Բայց եթե որ այդ մարդուն ասում ես դու 5000-ով, ոչ թե քո գլխին, հա իմ երեխաների գլխին բերում, նստացնում, օրինականացնում ես հանցագործին, եւ ես վաղը քո աչքերը հանելու եմ, եթե դու դա անես, գիտեք մարդը սկսում է մտածել, վայ, սենց բան էլ կա որ։ 5000-ով դա քո գլխին դիր, գնաց տրուկ դար, գնա քո բանդը, բայց քո գլխին դիր, ոնց ես բերում իմ գլխին դնում։ Չէ՞ որ ես քո հախից կգամ։ Նույնն էլ սա է։ Դու ինձ գողացել ես, դու ասում ես մարդկաց փող եմ տալիս։ Դու փողը մի գողաց, ես մարդկաց 100 անգամ շատ եմ սարքելու։ Այսքան գործողություն որստեղ արվել է։ Ինչոր մեկն ասում է, սա Պողոսին է, Պետրոսին է եւ այլն եւ այլն։ Այդպես բան ասում է, դե չէ։ Այդ մարդիկ չեն համաճում, որ ասենք միած ծառը, եթե չեմ սխալում, 1000 հոգու համար թթվածին է ապրում։ Եթե չեմ սխալում։ Որ սարքել է սրան, կա սեփական, սեփական ապրել։ Գործում է դեպքը։ Իրականության մեջ չեն կարող անում ասել, հետևյալ մեկնաբանությունն է։ Իսկ սկզբանե քաղաքապետանը հայտարարել է, որ սա փոխհատուցում է Աբովյանում տեղադրվող բուտիկների, որոնք Աբովյան փողոցում տեղադրված են, կրպակների։ Մենք խնդրել ենք, որպեսզի Աբովյան փողոցի տրամադրեն մեզ Աբովյան փողոցում գտնվող կրպակատների բոլոր տվյալները եւ որոշումները։ Մի մասը տրվել են, բայց այդպես էլ հստակ չէ, որոշները ինչի մասն են տրված, որտեղ այնտեղ էլ հանրային տարածքների վրա ներդրանք տեղադրված են։
Հետո երբ որ մենք շատ ճաշեցինք, ցույց տվեցինք այն անօրինական հիմքերը, որ Աբովյան փողոցի հանրային տարածքները զարթվել են, վերջում քաղաքապետանը տեղեկություն տվեց, որ այս ամեն ինչը պատկանում է կենտրոն կանաչապատում ՓԲ-ին։ Կենտրոն կանաչապատում ՓԲ-ին 2003 թվականից կառավարության որոշումով կառուցապատման եւ վարձակալության իրավունքով հանձնվել են Երևան քաղաքի կենտրոն համայնքի բոլոր այգիները, զբոսայգիները, պուրակները վարձակալությամբ եւ 2012 թվականից 11 թվականին կենտրոն կանաչապատումը սկսել է կառուցապատել այս այգին, տեղադրելով այս տաղավարները։ Այսքանը, իսկ կենտրոն կանաչապատում ՓԲ-ն էլ հստակ չի արդեն ամենը։ Իրան չեն իմանում։ Վարձա, բայց որ քաղաքապետան եւ պաշտոնական մարմնի հայտարարությունները հակասում են, որտեղ սկզբնական շրջանում հայտարարում են սայների փոխհատուցումն է։ Նույնիսկ քաղաքապետան Արոն Մարքանյանը հայտարարել է, որ մենք սա այստեղ տեղադրում ենք, որտեղ մեր բյուջեին փող չկա, որպեսզի կարողանանք Աբովյան փողոցում տեղադրված սեփական տեղին փոխհատուցենք, դա համար բերել ենք այստեղ։ Սակայն երբ որ մենք պահանջեցինք, հիմա իրենք ձևախեղել են, ասում են, որ չէ, սա սեփականատեր չունի եւ միան կանաչապատում ՓԲ-ին է սրանք։ Եվ գիտեք ինչ, նույնիսկ խնդիրը սեփական տերի մեջ խնդիրն է, որ հանրային տարածքը չպետքա ուղղակի որևէ ձև առևտրականացվի։ Սա պետք է մնա հանրային տարածք։ Եվ հարցն է, որ ուղղակի մարդիկ նշում են, որ սա սեփականություն է պաշտպանում։ Մենք զարմանում ենք, թե սեփականություն եւ ինչի։ Որտեղ սա մեր հանրային տարածքն է, այդ չի կարող ուրիշ ոչ մի բան լինի։ Ես փորձեմ մի փոքր մեկնաբանություն այն բանի, որ աշխատատեղեր են բացվում, հաստ է, ես էլ այնտեղ ներկա զրույցին։ Ուրեմն մենք դեմ չենք, որ ինչ-որ աշխատատեղեր լինի եւ այլն։ Մենք դեմ ենք, որ ստեղ լինի բուտիկներ։ Խնդրեմ, մենք առաջարկել ենք նաեւ, թե ուր տանեն այդ բուտիկները, որտեղ տեղադրեն։ Չնայած դա քաղաքապետարանի գործառույթների մեջ է մտնում, գտնել որտեղ տեղադրեն բուտիկները, բայց անգամ մենք ենք հուշել, թե ուր տանեն, որ տեղադրեն։ Խնդրեմ, թող տանեն տեղադրեն, ինչքան ուզում են աշխատատեղեր բացեն, բայց ոչ հանրային շահի հաշվին, ոչ մեր այգու հաշվին, այն էլ առանց մեզ հարցնելու։ Ես մի փոքրիկ մեկնաբանություն անեմ կապված այս ամենի նշանակության մասին, հա։ Ինքս քաղաքական վերլուծաբան եմ եւ հետազոտում եմ բնականաբար քաղաքական դաշտը, հետազոտում եմ հասարակական դրամատրությունները եւ կոնկրետ այս պայքարի հետ կապված կա հետեւյալ տեսակետ հանրության շրջաններում, որոշակի շրջաններում։ Խնդիրը հետեւյալն է։ Մարդիկ հարցնում են, թե ինչու հենց այս խնդիրը պետք է լինի հասարակության ուշադրության կենտրոնում եւ ինչու պետք է այսքան մարդ մոբիլիզացնի իր ուժերը, իր ռեսուրսները եւ կենտրոնանա այս խնդրի, ուրեմն, լուծման գործի, լուծման, ուրեմն, շրջանակներում։ Հիմա նրանք հարցնում են, արդյոք այլ խնդիրներ չկան, շատ ավելի կարևոր, եւ այդ դեպքում ինչու ենք հենց այս խնդրի շուրջ մենք կենտրոնացել։ Եվ երկրորդ հարցը, որը շատ հաճախ տրվում է, որ բնապահպանները կամ հանրությունը պետք է հասկանա, որ այս խնդիրը համակարգային բնույթ ունի եւ առանձին ինչ որ մի նման խնդիր բարձրացնելը եւ այս խնդրի լուծման համար պայքարելը անարդյունավետ կարող է լինել։ Այսինքն պետք է համակարգը ամբողջությամբ փոխել եւ երբ որ համակարգը փոխվի, այս բոլոր խնդիրները կփոխվեն։ Կա նման տեսակետ։ Իմ խորին համոզմամբ, իհարկե, այս խնդիրը համակարգային բնույթ ունի։ Բայց անպայման չէ հայտարարել ուղղակի, որ մենք համակարգի դեմ ենք պայքարում եւ ուզում ենք համակարգը փոխել, հա, եւ այլ խնդիրներով չենք զբաղվում, այլ ուղղակի հայտարարում ենք, փոխվիր համակարգ, հեռացեք իշխանություններ, կգա ինչ որ խումբ մարդիկ եւ նրանք շատ ավելի լավ կառավարեն եւ գլուցեն այդ խնդիրները, հա։ Ես կարծում եմ, որ եթե բարձրացվում է կոնկրետ շոշափելի խնդիր, որը անմիջականորեն կապված է այս համակարգի դեֆակտո բնույթի հետ,
Եվ շոշափվում են կոնկրետ խմբերի, կոնկրետ ինչ-որ շրջանակների, կոնկրետ օլիգարխների, որոնց հիման վրա եւ ռեժիմը ըստ էության կառուցված է։ Այս դեպքում հաստատիորեն մենք համակարգի մեջ գտնում ենք ինչ-որ մի հատ թույլ կետ եւ հաստատի հարվածում ենք այդ թույլ կետին։ Սա ինչպես օրինակ արևելյան մարտարվեստներում կա ինչ-որ տարբեր հնարքներ, չէ՞, եւ մարդու մարմնի վրա կան թույլ կետեր։ Անպայման չէ, որ դու ամբողջությամբ տարբեր տեսակի հարվածներ տաս, հա, մարդուն, եւ ընդհանրապես մի փոքրիկ թույլ կետին հարվածելով կամ նույնիսկ ոչ թե հարվածելով, այլ ուղղակի սեղմելով, դու կարող ես ամբողջությամբ այդ մարմինը տապալել։ Հիմա նույն իրավիճակն է այս դեպքում։ Այսինքն այստեղ խնդիրը ոչ թե այն է, որ այ կոնկրետ ինչ որ մի քանի բուտիկներ կարողանանք մենք ապամոնտաժել եւ վերջ, սա է մեր խնդիրը։ Խնդիրն այն է, որ այս պահանջը ներկայացնելով մենք նախ եւ առաջ մեր իրավունքների մասին ենք հայտարարում։ Մենք ասում ենք, որ մենք պատրաստ ենք պաշտպանել մեր իրավունքները եւ կոնկրետ գործողություններ կատարելով մենք ստիպում ենք փաստացի այն ռեսուրսներին, այն շրջանակներին, որոնք պահում են փաստացի ամբողջ այս համակարգը, հասկանալ, որ կան պահանջատերեր, որոնք կարող են նեյտրալիզացնել, չեզոքացնել իրենց անօրինական գործողությունները։ Կարծում եմ, որ հիմնական իմաստը հասարակության համար, անձամբ իմ համար այս ամենում այստեղ է։